Իսկ դուք գիտեիք, որ նախագահի թեկնածուների առաջին բանավեճը տեղի է ունեցել 1960 թվականին սենատոր Ջոն Քենեդիի և փոխնախագահ Ռիչարդ Նիքսոնի միջև. 1964-1968 և 1972 թվականների ընտրությունների ժամանակ բանավեճեր չեն եղել։ 1976 թվականից ի վեր ընտրական յուրաքանչյուր տարվա ընթացքում տեղ են գտել 2 կամ 3 բանավեճեր։ Այս տարվա հեռուստաբանավեճերը 84 միլիոն հանդիսատես են ունեցել, իսկ 1980 թվականին 80 միլիոն 600 հազար հանդիսատես։ Քաղաքացիները թեկնածուներին գնահատում են ճնշման տակ և երբեմն ականատես լինում պատմական վրիպակների։ Արևելյան Եվրոպայում սովետական գերիշխանություն չկա։ Ահա հիշվող մի արտահայտություն։ Դուք նշեցիք, որ մենք այժմ ավելի քիչ նավեր ունենք, քան 1916 թվականին։ Ասեմ, որ մենք այժմ նաև ավելի քիչ ձիեր և թրեր ունենք, քանզի ռազմամթերքը փոխվել է։ Ահա նաև մի մեծ ձախողում։ 1976 թվականին բանավեճի եթերի ձայնը 27 րոպեով ընդհատվել է։ Թեկնածուները լրությամբ կանգնել և հետևել են տեխնիկների աշխատանքին։ Բանավեճերի ժամանակ թեկնածուի ելույթը կարող է կարծիքներ փոխել, ազդել քվեարկության վրա և փոխել ֆինանսական շուկայի ուղղությունը։